Շնորհակալություն, Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ես մի անգամ արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ համաձայն չեմ այն մոտեցման հետ, որ դրսևորում է Հայաստանի Հանրապետության վարչապետը երեք տգետ օլիգարխների նկատմամբ, քանի որ իմ ընկալմամբ, երբ որ վարչապետը այս տգետ օլիգարխներին, օրինակ, կենսաբանության ոլորտից է հարցեր տալիս կամ առաջարկում է, օրինակ, արհամարել բառը գրել առանց տառասխալների ուղիղ եթերում, իմ ընկալմամբ դա նրանց, այդ երեք օլիգարխների կոնկրետ մտավոր ունակությունների գերագնահատում է որպես այդպիսին։ Գերակնհայտ է, որ այդ մարդիկ չեն կարող, օրինակ, արհամարել բառը գրեն առանց երկու տառասխալի կամ կենսաբանական ինչ-որ գիտելիքներ ունենալ, աշխարհագրական ինչ-որ գիտելիքներ ունենալ։ Ես իմ վրա եմ վերցրել այս երեք օլիգարխներին օգնելու ու նրանց կրթելու հարցը, ու ես կարծում եմ, որ նրանց հետ պետք է սկսել ամենապարզից, ամենապարզից։ Ու ես հիմա նրանց հետ կսկսեմ մեր առաջին դասը, սիրելի երեք օլիգարխներ, հարմար նստեք էկրանների առաջ, սկսում ենք։ Մենք նրանց հետ դասը կսկսենք այբուբենից։ Սիրելի օլիգարխներ, մեր այբուբենը գրվել է 405 թվականին Մեսրոպ Մաշտոցի կողմից։ Մատենադարան դիմաց մի հատ արձան կա, նստած մարդու արձան է, դա Մեսրոպ Մաշտոցն է, մեր տառերն ինքն է գրել։ Մեր այբուբենը ունի 39 տառ, ու մենք հիմա ձեր հետ կփորձենք այս տառերը ձեզ բացատրել։ Սիրելի օլիգարխներ, տառ Ա, առյուծ։ Օրինակ, սատկած առյուծ հեծնելը հերոսություն չէ։ Հաջորդը, հաջորդ տառը, սիրելի օլիգարխներ, Բ, Բ, բարեգործություն։ Բարեգործություն չի կարելի համարել գողացած փողերից մարդկանց փշրանքներ տալը։ Հեշտ է, չէ՞, ստացվում է, փորձում եք գրել, սիրելի օլիգարխներ, չգիտեմ որտեղ սախացիք լինեն։ Դուք փորձեք գրել նաև այն, ինչը տեսնում եք, այս սպիտակ թղթի վրա, որ տեսնում եք այդ սև բանը, դա փորձեք արտագրել։ Գ, սիրելի օլիգարխներ, Գ, գործարան։ Գործարանները չպիտի քանդվեն ու որպես մետաղի ջարդոն վաճառվեն սեփական գրպանները լցնելու համար։ Գործարանները չպիտի քանդվեն ու որպես մետաղի ջարդոն վաճառվեն գրպանը լցնելու համար։ Դ, ձեր մտածածը չի, ձեր մտածածը չի։ Դ, դղյակ, դղյակ։ Ժողովրդից գողացած միջոցներով կառուցած դղյակները վերադարձվում ու վերադարձվելու են ժողովրդին, սիրելի օլիգարխներ։ Ե, Ե, դուք հիմա կզարմանաք, որտեվ արդեն հասկացել եք, որ այս մի հատը, մի տառ է, բայց երկու հնչյուն եք լսում, չէ՞։ Ե և Է։ Են այդպիսի տառ է ինքը։ Ե, եկեղեցի։ Եկեղեցին մեր սրբությունն է, սիրելի օլիգարխներ, ոչ թե ԿԳԲ-ի գործակալների որջ։ Զ, զավակ։ Ձեր զավակներին բանակից ազատելով ուրիշների զավակների կյանքի գնով պատերազմ մի հրահրեք, սիրելի օլիգարխներ, մի հրահրեք, լավ բան չի, չի կարելի, no, no, no։ Է, էներգետիկա։ Հայաստանի էներգետիկան ձեր դուքյանը չէ, որ թաքուն տանեք, այստեղ այնտեղ ամբողջ համակարգը գրավ դնեք։ Ամբողջ համակարգը էներգետիկա։ Ը, Ը, մի քիչ տեսնում եք ոնց է արտասանվում։ Ը, ընտրակաշառք։ Ընտրակաշառքը դա այն է, երբ ժողովրդից գողացածի կես տոկոսը վերադարձվում է նրան, հետագայում ժողովրդի քթերից բերելու պայմանով։ Բացառապես առանց այդ պայմանի երբեք ոչ մեկ ընտրակաշառք չի տալիս։ Եթե ընտրակաշառք տրվում է, տրվում է այն պայմանով, որ դրա տասնապատիկը պետք է դա վերցնողի քթերից բերվի։ Թ, Թ, հատկապես այն մի օլիգարխին խնդրում եմ ուշադրություն, մի շեղվեք, խնդրում եմ, պարոն օլիգարխ, Թ, թիկնապահ։ Թիկնապահները չպետք է զուգարաններում ծեծելով մարդ սպանեն։ Զուգարաններում ծեծելով մարդ սպանել չի կարելի։ Ժ, ժողովուրդ։ Իշխանությունը Հայաստանում պատկանում է ժողովրդին։ Ի, իշխանություն։ Իշխանությունը Հայաստանում պատկանում է ժողովրդին։ Սա երկու անգամ եմ նախատեսել ասել, որտեվ դեռ ձեր կարողությունները չեմ ստուգել, շատ սիրելի օլիգարխներ, այնպես որ չեմ կարող ասել մեկ անգամից ոնց է ըմբռնման մակարդակը, էլի։ Լ, լկտիություն։ Լկտիությունը պիտի չափ ունենա։ Կամ լկտիությունը, երբ ժողովրդից գողացած փողերով լրատվականներ եք բացում, որոնցով մարդկանց հետո ժեղ պիտի ասեք։ Խ. Խաղաղություն։ Մեր ժողովրդի երազանքն ու ցանկությունը խաղաղությունն է։ Ծ. Ծանր։ Ծանր է երևի միաժամանակ լինել եւ ԿԳԲ-ի գործակալ եւ ձևացնել, որ սիրում եք ու կամ ծառայում եք Հայաստանի Հանրապետությանը։ Կ։ Այս մի օլիգարխին սա հատկապես դուր կգա։ Կ։ Կրկես։ Կրկես։ 15 տարի տևեց Երևանում մեկ կրկեսի կառուցումը 21-րդ դարում։ Այն դեպքում, երբ Հռոմի Կոլիզեումը անտիկ ժամանակներում բացառապես ձեռքի աշխատանքով կառուցվել է 8 տարում։ Հռոմում 8 տարում ձեռքի աշխատանքով Կոլիզեում, Երևանում 21-րդ դարում աշխարհի տեխնիկայով 15 տարում մի կրկես անել, որտեղ հետո մենակ օլիգարխների թիմերը պետքա ներկայացումներ տային կրկեսային։ Հ. Հաղթանակած, հատկապես պարոն Քոչյան, ուշադիր եղեք, հաղթանակած ու կամ հաղթել բառը գրվում է ղ-ով, ղ-ով, ես տեսել եմ, դուք այդ սխալն արել եք, ղ-ով է գրվում, ղ։ Հեսա ղ-ին կհասնենք։ Ձ. Ձրիակերություն։ Ձրիակերների պես 30 տարում զինվորներին թողել էիք կոնսերվայի բանկաների հույսը։ Ղ, սա այն տառն է, Ղ, ղալաթ, ղալաթ։ Ղալաթ եք անում, երբ մտածում եք կամ կարծում եք, որ պիտի կարողանաք Հայաստանի անկախությունը մատաղ անել ձեր տիրոջ ոտքերի առաջ։ Ճ, ճուտ։ Ճիշտ է, որ ԿԳԲ-ի ձեր կուրատորները ձեզ ճուտ են ասում առանձին զրույցներում։ Մ, մենաշնորհ։ Այն որ ձեր ուզած ոլորտներում մենաշնորհներ էիք սահմանում ու ձեր զավակներին ու բարեկամներին դնում էիք այդ մենաշնորհների գլխին, այդ չի նշանակում, որ դուք յաման բիզնեսմեններ էիք։ Ի դեպ, Ե, յուրացնել։ Հաջորդ դասին կանցնենք մաթեմատիկայի ու կփորձենք միասին հաշվել, թե որքան գումար եք դուք յուրացրել Հայաստանի ժողովրդից։ Ն, ներողություն։ Ներողություն եմ խնդրում մեր քաղաքացիներից, որ ստիպված եմ աժան ամբիոնն օգտագործել տգետ օլիգարխներին կրթելու համար։ Շ, շինել, շինել։ Նորից ասեք, թե քաղաքացուց գողացածով մարդը քանի դղյակ եք շինել։ Ո, որոշող։ Դուք այլևս երբեք Հայաստանում որոշող չեք լինելու։ Չ, չափ։ Ցիտելով դասականին, երբ չափն անցնում եք, թեկուզ լափելու մեջ, անչափ չեք դառնում։ Պ, պետություն։ Պետությունը ամենաթանկն է, ինչ մենք ունենք, ու դա չեք կարողանալու մեզնից խլել։ Ռ, ռևանշ։ Ոյ, կներեք։ Ջ-ներ եք ռևանշի տեղը, առանց ստուգելու էինք նայում արդեն։ Ռ, ռևանշ։ Դուք ժողովրդի նկատմամբ ռևանշի չեք հասնելու։ Ժողովուրդը ձեզ անվերադարձ նոկաուտ է ուղարկել։ Ս, բայց ջն բաց թողեցինք ամեն դեպքում։ Ջ, ջեպկիր։ Ջեպկիր եղել եք, ջեպկիր էլ կմնաք։ Ս, սահման։ Սահմանի դիրքերում ձեր թողած կոնսերվայի բանկաները վերջում ձեզ ենք տալու, կտանեք, կհանձնեք։ Վ, վատություն։ Ում էր այս ժողովուրդը ինչ վատություն արել, որ եկել կպել եք ու չեք պոկվում, կարանք հասկանանք։ Տ, տգետ, տգետ։ Տգետ լինելն ամոթ է, երբ քեզ դնում ես ուժեղի տեղ։ Ռ, Ռաֆի, Ռաբունի, անգամ Ռաֆին ու Ռաբունին չեն սիրում ձեզ, պարոնայք օլիգարխներ, չեն սիրում։ Ց, ցույց։ Ցույցերի ժամանակ թմրանյութերի օգտագործումը օրենքով պատժելի է։ Ու, ուժեղ։ Ուժեղ լինելու համար նախ պիտի ուժեղ բառը գրել իմանաք։ Դա կստուգենք հաջորդ դասին։ Փ, փող։ Ես վստահ եմ, որ հիմա կամերայի հետևում ձեր աչքերը փայլեցին, պարոնայք օլիգարխներ, անկեղծորեն վստահ եմ, բայց չարաճճի օլիգարխներ, դրա մասին հետո կխոսենք, փողի հետ կապված հաշվարկները ասեցի հաջորդ դասին ա լինելու։ Ք, այ հենց այդ փողի հետ կապված աչքերի փայլի համար էլ պետք է իմանալ, որ քրեական հանցագործությունների համար կարող եք ազատազրկվել։ Եվ վերջապես օրենքի առաջ բոլորը հավասար են։ Օ, օլիգարխ։ Օլիգարխները էլ թրենդային չեն, տղերք։ Կարող է հիպի դառնաք։ Եվ վերջում Ֆ, ով շատ բարդ դասարան է ձերը։ Հաջորդ դասին խնդրում եմ տնայինները ձեր գործընկերների միջոցով կուղարկեք, որ ստուգենք, հասկանանք որ տառը ինչպես հասկացա գրելու, ինչպես ասեցի, կանցնենք արդեն բազմապատկման աղյուսակին ու մաթեմատիկային առհասարակ։ Շնորհակալություն։